Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Հայաստանի օլիմպիական հավաքականի սիրելի մարզիկներ, հարգելի մարզիչներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ նախև առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Հայաստանի Հանրապետությունը Փարիզի օլիմպիական խաղերում պատվով ներկայացնելու համար։ Նախորդ շրջանում մենք իհարկե միասին աշխատել ենք եւ կառավարությունը փորձել է հնարավոր անել, որպեսզի հարմարավետ պայմաններ ստեղծի մեր հավաքականի համար օլիմպիական խաղերին մասնակցելու առումով։ Իհարկե բոլորս հույս ունեինք, որ մենք նաև օլիմպիական ոսկիներ կունենանք, բայց սպորտը սպորտ է եւ միշտ չի, որ ցանկությունները իրականություն են դառնում։ Մենք պետք է ճիշտ վերաբերմունք ձևավորենք այս իրադրության նկատմամբ, վերլուծենք նախորդ շրջանում մեր կատարած աշխատանքը, հասկանանք ինչն է արդյունավետ, ինչն է պակաս արդյունավետ, ինչն ենք ճիշտ արել, ինչն ենք սխալ անել եւ պատրաստվենք հաջորդ օլիմպիադային։ Եվ ուրախ կլինեմ, եթե դիտարկումներ ունենաք այս ընթացքում կառավարության ընդունած ծրագրերի իրականացրած գործողությունների մասին, ինչն է, որ ընդհանուր առմամբ դրական եք համարում, ինչն է, որ այնքան էլ արդյունավետ չէ, եւ առաջիկա շրջանում մենք իհարկե այս վերլուծական աշխատանք կկատարենք եւ կփորձենք ավելի կոնկրետացնել մեր անելիքները։ Ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը, ինչպես նախկինում հայտարարել ենք, շարունակում է մնալ նույնը։ Մեր սպորտի ֆունդամենտալ պրոբլեմներից մեկը ակնհայտորեն մեր մարզական ենթակառուցվածքների բացակայությունը կամ ցածր որակն է, եւ ուրախությամբ պիտի ասեմ, որ այսօր մեծ մասշտաբի մարզական ենթակառուցվածքներ են ստեղծվում հանրապետությունում, այդ թվում համագործակցված նաեւ ոլորտի մեր հայտնի մարզիկների հետ, այդ թվում մեր հանձնառությունը օլիմպիական չեմպիոնի անունով ունենալ մարզադպրոց շարունակում է մնալ տեղում։ Մենք նաև իհարկե նոր ծրագրեր ենք իրականացնում, ես անհամբեր սպասում եմ հաջորդ փուլի մեկնարկին, որը, եթե ճիշտ եմ հասկացել նախարարին, առաջիկայում մենք կսկսենք գործարկել նաև մասնավոր պետություն համագործակցությամբ, մենք մարզերում մարզական ենթակառուցվածքներ կստեղծենք, այնպիսի կենտրոններ, որ Երևանում ընդունված է անվանել ֆիթնես կենտրոններ, լողավազանով եւ այլ մարզական ենթակառուցվածքով։ Գաղափարը հետեւյալն է, որ մենք համաներդրմամբ, ըստ ամենայնի մեծամասնությունը ներդրման կանի կառավարությունը եւ ոլորտի պրոֆեսիոնալ ընկերություններ, որոնք մարզական ենթակառուցվածք կառավարելու փորձ ունեն որպես բիզնես, մենք կկառուցենք համատեղ նախագծերով մարզերում այդպիսի կենտրոններ եւ կառավարումը կհանձնենք պրոֆեսիոնալ ընկերությունների, եւ այստեղ կարեւոր, որտեղ այդ ֆիթնես կենտրոնները հիմնականում կաշխատեն վճարովի սկզբունքներով, բայց նաեւ մենք այդ կենտրոններում երեխաների այցելությունները կֆինանսավորենք, ինչպես դպրոցն ենք ֆինանսավորում երեխայի թվով, ամեն կենտրոնի որոշակի քվոտա կհատկացվի, որպեսզի նաև երեխաները, որտեղ այդ մարզական խմբակրերին մասնակցում են, նրանց մասնակցությունը ֆինանսավորենք։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք էլի նախորդիվ ես այս մասին ասել եմ իմ ընկալումը, մենք սպորտին պետք է վերաբերվենք որպես տնտեսության ճյուղի։ Ես չգիտեմ, այս նախադասությունը ձեզ համար լավ է հնչում, թե վատ է հնչում, այսինքն ինչքանով է հաշտ ես նախադասության հետ, բայց կառավարության տեսանկյունից այդպես է, որովհետև ամենակարևոր տնտեսական բաղադրիչը հետևյալն է. կա ներդրում, կա ճիշտ կառավարում, կա արդյունք, չկա ներդրում, չկա ճիշտ կառավարում, չկա արդյունք, եւ իհարկե այստեղ էլ մեր հավաքական իմացությունը շատ կարևոր է, հաղորդակցությունը մշտական ոլորտի եւ կառավարության։ Ես շատ կարևորում եմ նաեւ, որպեսզի ֆեդերացիաների հետ մեր աշխատանքը լինի առավել համակարգված, փոխադարձաբար ըստ էության կառավարությունը իր գործողությունների թափանցիկությունը լիարժեք ապահովում է, եւ մենք ակնկալում ենք, որ ֆեդերացիաները նույնպես առնվազն պետական բյուջեից ստացվող միջոցների ծախսման մասով լինեն թափանցիկ, որպեսզի մենք իմանանք, թե ինչ ուղղություններով է ծախսվում եւ հնարավորություն ունենանք գնահատել արդյունավետությունը։
Ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ կարծում եմ շատ լավ փաստ է, որ մենք Փարիզում Օլիմպիական խաղերում նոր սերնդի բավականին թվով մարզիկների տեսանք, որոնց հետ մենք հույսեր ենք կապում, եւ իհարկե մեր աջակցության ծրագրեր, ինչպես նախանշված են, կշարունակվեն, եւ ամփոփելով կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, ձեր նվիրումի, ձեր ելույթների, ձեր ջանքի համար։ Կարծում եմ գիտեք եւ պատկերացնում եք, թե մենք բոլորս ինչպիսի մեծ հուզումով ենք սպասել լուրերի։ Ես նախորդ անգամ չգիտեմ ասել եմ, թե չեմ ասել, ես ինձ համար գնալով ավելի ու ավելի դժվար է լինում հետևել առնվազն ուղիղ եթերում մեր մարզիկների մրցելույթներին, որովհետև մենք հիմնականում կարճ ժամանակ տևող մրցաձևերում ենք ելույթներ ունենում, բայց ես հիմա չգիտեմ ինչքանով կնեղանակ դրանից, բայց գրեթե դադարել եմ հետևել, որովհետև էմոցիոնալ բանը, ծանրաբեռնվածությունը երբեմն շատ է, դրա համար նախընտրում եմ, որ ինձ կողքից արագ գրեն, թե ինչ ա տեղի ունեցել, տեղի ունեցել, թե չի տեղի ունեցել, եւ բայց մյուս կողմից էլ ես մեղավոր եմ ինձ զգում, դրա համար եթե անկեղծ ասեմ, որտեղ ինձ թվում ա, որ ինչ-որ մի հատ ջանք կար, որ ես պետք ա գործադրեի ու տենց էլ չգործադրեցի։ Ամեն դեպքում կարծում եմ ամփոփենք այս փուլը եւ անցնենք հաջորդ փուլի նախապատրաստությանը, եւ կուզենամ նաեւ ձեր տպավորությունների մասին լսել, ձեր կարծիքները լսել, դիտարկումներ, դիտողություններ, եթե ունեք մեր արածի եւ չարածի վերաբերյալ, խնդրում եմ ազատ զգացեք դա արտահայտել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Հեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ես էլ պիտի շնորհակալությունս հայտնեմ մեր բոլոր մարզիկներին, օլիմպիական հավաքականի մարզիկներին, ֆեդերացիաներին եւ մարզիչներին մեծ ջանքի եւ նվիրումի համար, որը կարծում եմ ակնհայտ էր անկախ նրանից դա դահլիճում էին հետևում թե էկրանից այս կողմ։ Պետք է ասեմ, որ այս օլիմպիական խաղերին նաեւ հնարավորություն ունեին մեր մարզիկների մրցելույթներին հետևել Հայաստանի տանը, որը կազմակերպվեց Փարիզում, պարոն վարչապետ, եւ կարծում եմ սա էլ հրաշալի միջավայր ձևավորեց խաղերի շուրջ, որտեղ նաեւ մեր մարզիկները կարողանում էին իրենց մրցելույթներից հետո այցելել, շփվել երկրպագուների հետ, հարցուպատասխան ունենալ, կիսվել իրենց տպավորություններով, եւ նաեւ մի միջավայր էր ձևավորված, որտեղ հնարավորություն էին ընձեռում նաեւ ավելի այսպես միասնական դիտել նաև մրցելույթները եւ նաև ցավել հաջողության ու հաղթանակի համար։ Ձեր թույլտվությամբ մի քանի փոքր տվյալ կներկայացնեմ մեր այս պահին ունեցած արդեն արդյունքներից։ Մենք այս պահի դրությամբ արդեն 224 մեդալ ունենք գրանցված, բայց առջևում դեռևս բազմաթիվ մրցաշարեր կան, եւ կարծում եմ, որ միջև տարեվերջ մեր ցուցանիշները ունեն հնարավորություն բարելավելու։ Օլիմպիական խաղերում մեր մասնակցության մասին կարծում եմ շատ ավելի մանրամասն պարոն Գիլյանը կկարողանա ներկայացնել։ Ես ուղղակի կուզեի նշել, պարոն վարչապետ, դուք նշեցիք ենթակառուցվածքներում արվող ներդրումները, որ շատ կարևոր են։ Ես նաև մեկ այլ փաստ կուզեի մատնանշել, որ մեր բոլոր մարզադպրոցները, անկախ նրանից, թե ֆիզիկական ինչպիսի վիճակում են հիմա, այսինքն վերանորոգման կարիք ունեն թե ոչ, լիքնեն երեխաներով, եւ սա մի բան է, որը մենք կարծում ենք կարող ենք նաեւ ինքներս տեսնել այդ այցերի ժամանակ, եւ սա ցույց է տալիս, ինչ մեծ ոգևորությամբ են մեր երեխաները զբաղվում սպորտով, եւ դա նաեւ մեծապես շնորհիվ նրա, որ ունեն օրինակ, որովհետեւ շատ հաճախ, երբ որ երեխաների հետ նաեւ զրուցում եմ, տեսնում եմ, որ իրենց օրինակը հենց այսօրվա մեր մարզիկներն են, ովքեր նվաճումներ են գրանցում, ու կարծում եմ նաեւ այդ հանրային օրինակը, որ նրանք ծառայում են երեխաներին էլ ոգեշնչելով եւ նաեւ իրենց օրինակներով ուղղելով զբաղվել սպորտով, շատ կարեւոր բան է, որի համար առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետեւ իրականում մեր երեխաների համար ֆիզիկական առողջ ակտիվությունը եւ սպորտը ով զբաղվելը կարևորագույն նշանակություն ունի, որը մեծապես նաև ձեր օրինակով ոգեշնչվում ու խթանվում է։ Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, սկզբում թույլ տվեք ձեզ խորհրդանիշ կրծքանշանը վիրել։ Այժմ փորձենք մասնագիտական ելույթել փոքրիկ այսպես ակնարկ անել ու փորձենք գնահատել օլիմպիական խաղերում Հայաստանի հավաքականի մասնակցությունը։ Հայաստանը օլիմպիական խաղերին մասնակցել է 15 մարզիկով, որոնցից 3-ը ունեցել են թույլտվություն կամ սպիտակ քարտ,
Դա նշանակում է, որ երեք մարզիկներից մենք լուրջ ակնկալիք չենք կարող ունենալ այդ մարզաձևերում մենք, այսպես ասած, բարձր արդյունքներ առայժմ չունենք, բայց գնում ենք այդ ուղությամբ։ Մնացած 12 մարզիկներից 3 հոգի գրավել է երկրորդ տեղը, նվաճել է արծաթե մեդալ, 1 հոգի երրորդ տեղը բրոնզե մեդալ, 1 հոգի 4-րդ տեղը, 2 հոգի 5-րդ, 1 հոգի 6-րդ, 3 հոգի 7-րդ և 1 հոգի 9-րդ տեղը։ Այսինքն 12 մարզիկներն էլ եղել են տասնյակում։ Ծանրամարտի Հայաստանի հավաքականը օլիմպիական խաղերում թիմային հաշվարկում ոչ պաշտոնական եղել է 2-րդը, զիջելով միայն Վրաստանի հավաքականին։ Հունարոմեական ոչի Հայաստանի հավաքականը ընդհանուր թիմային հաշվարկում եղել է 5-րդը։ Ընդհանուր առմամբ այս ամառային օլիմպիական խաղերին մասնակցել է 206 երկիր։ Մեդալ է նվաճել 91 հավաքական։ Հայաստանի հավաքականը 66-րդն է ընդհանուր մեդալային հաշվարկում։ Մեր անմիջական հարևաններն են 64-ը Թուրքիա առանց ոսկե մեդալի, 65-րդը Մեքսիկա, մենք 66-ն ենք, մեզանից հետո Կոլումբիա։ Մենք առաջ ենք Հնդկաստանից, ցուցանիշ է, որ մենք կարող ենք իսկապես արձանագրել։ Որակական առումով սա անկախ Հայաստանի հավաքականների 3-րդ ելույթն էր։ Ավելի լավ ելույթ ունեցել ենք միայն 2016 թվականին և 1996 թվականին, երբ ունեցել ենք չեմպիոն։ Մյուս օլիմպիական խաղերից որակապես սա 3-րդ արդյունքն էր։ Իհարկե Պեկինում ունեցել ենք 5 մեդալ, բայց այնտեղ ունեցել ենք ընդամենը 1 արծաթ ու 4 բրոնզ։ Իսկ այստեղ ունեցել ենք 3 արծաթ և 1 բրոնզ, որակապես կրկնում եմ, սա 3-րդ արդյունքն է։ Մինչև օլիմպիական խաղերի գնալը կառավարությունը իր բոլոր նախարարության, հանձին նախարարության իր բոլոր պարտականությունները կատարել է, հուսամ ելույթների ժամանակ դա կնշեն նաև մարզիկները, մարզիչները, ֆեդերացիաների նախագահները։ Խաղերի ժամանակ էլ եղել ենք իրենց կողքին, Տիկին նախարարը նշեց, Հայաստանի տունը եղել է իրենց համար հաճելի վայր, բոլոր նրանք, ովքեր ավարտել են ելույթը այսօր, վաղը կամ մյուս օրը, հարմար պահի, երբ որ այլ մրցումներ չենք ունեցել, եկել են օլիմպիական տուն, հանդիպել են հարյուրավոր երկրպագուների, օլիմպիական տունն էլ եղել է Փարիզի կենտրոնում, հաղթանակի կամարից 150 մետր հեռավորության վրա։ Նաև բազմաթիվ պաշտոնյաներ են հրավիրել ֆեդերացիաներից և երկրներից, որոնք եկել են, մասնակցել են այդ մեր հանդիպումներին, ու շատ բարձր գնահատելով, շնորհակալություն հայտնելով գնացել են, սա լավ նախադեպ էր, նախկինում չէր եղել այսպիսի բան, մենք կշարունակենք այդ ուղությամբ զարգացնել և նոր արդյունքների հասնել։ Ձեզ վարչապետ, սիրելի մարզիկներ, մարզիչներ, շնորհակալություն եմ հայտնում ձեր ընդունելության համար, շնորհավորում եմ բոլոր մեր մարզիչներին, մարզիկներին, իրենց սպորտային ղեկավարներին, պարոն վարչապետ, շնորհակալություն ձեր ուշադիր լինելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում, որ մեծ ուշադրություն եք դարձնում սպորտի զարգացման համար։ Շնորհակալություն եմ հայտնում, որ միշտ բոլոր մարզերում լինում եք հանրապետությունում հազար տեսակի նեղություններ, խնդիրներ, դժվարություններ հաղթահարելով, չափից ավելի մեծ ուշադրություն եք դարձնում սպորտի զարգացման, սպորտային կառույցների վրա։ Իրոք հիանալի մարզիկներ ունենք, հիանալի մարզիչներ ունենք, հիանալի սպորտային ղեկավարներ ունենք, ովքեր որ արժանի են, ովքեր որ չափից ավելի բարձր են պահում մեր հանրապետության պատիվը, մեր հայրենական երկրագույնը։ Ես արդեն 9 անգամ եմ օլիմպիական խաղերին ներկայացնվում, պարոն վարչապետ, և ասեմ, որ առաջ անգամ եմ տեսնում, որ հայկական օլիմպիական տունը հիանալի առաջարկ էր, և շնորհակալություն պարոն Գիլոյանին, սպորտի նախարարությանը, Տիկին նախարարին, բոլոր կառավարության ղեկավարներին, օլիմպիական կոմիտեին, ովքեր որ մեր մարզիկներին, մարզիչներին, սպորտային ղեկավարներին ամեն ելույթներից առաջ, ելույթներից հետո ընդունում էին, քաջալերում էին, և մեր մարզիկները, ինչպես որ պարոն Գիլոյան ասեց, 12 վարկանի շկադարած մարզիկներ ունեցան 4 մեդալ, և հուսով եմ, որ մի մեդալի գույնը շատ հնարավոր է, որ փոխվի, ոսկի դառնա ասվաստա։ Իրոք իրենց պահելու ձևով, պարոն վարչապետ, իրենց ներկայությամբ, ես միջազգային տարբեր երկրներ լինելով իմ փորձը, բոլորը հիացած են մեր մարզիկներով իրենց համեստությամբ, իրենց հզորությամբ։